Ողջույն բոլորին, ձեզ հետ Մարին է, այսօր ուզում եմ միասին գործենք փափուճի տակացում։ Ուրեմն գործել եմ 0 համար հելունով, ուրեմն տակացուն սանտիմետրով 12 սանտիմետր։ Եթե գործեք մի փոքր ավելի բարակ թելով, սա ակրիլ է, եթե գործեք բարակ թելով, կստացվի 11 սանտիմ կամ 10, ավելի փոքր տարիքի երեխայի համար։ Եթե ուզում եք ավելի մեծ չափս կամ ավելի փոքր, ինձ գրեք, ես կգործեմ, որովհետև այստեղ հաշվարկներ կան։ Ուրեմն, հավաքում ենք 15 օղակ, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, երկու, երեք, չորս, հինգ։ Հիմա բարձրանում ենք երեք օղակ, մեկ, երկու, երեք, թել ենք վերցնում, ետ ենք կալիս, մեկ, երկու, երեք, չորորդ օղակից գործում ենք թելով սյուն։ Նույն օղակից գործում ենք ևս մեկ թելով սյուն։ Լինում է 3 սյուն։ Մնացած ամբողջ օղակների միջով գործում ենք թելով սյուն։ Մինչև վերջին օղակը։ Մնացել է վերջին մեկ օղակը։ Այս օղակի միջով գործում ենք 6 սյուն թելով, մեկ անցքից 6 հատ, մեկ, երկու, երեք, չորս, հինգ և վեց։ Ուրեմն, քանի որ մենք այստեղ գործել ենք, այստեղ թելիկներ են ավելացել, հիմա մենք այդ թելիկներից պետք է ևս գործենք թելով սյուն, այս թելիկներից։ Ուրեմն, առաջին այս օղակը բաց ենք թողնում, քանի որ սա վրա արդեն 6 հատ գործել ենք, հաջորդից ամիջապես կողքից այս թելը հետնենք գործում, գործում ենք թելով սյուն։ Այսպես, մինչև գործում ենք մինչև այստեղ և վերադառնում։ Ահա, պետք է ստանաք նման գործվածք։ Ուրեմն, մնացել է վերջին օղակը, որի վրա մենք գործեցինք 3 սյուն թելով։ Այստեղ իր օղակն է, որի միջով հիմա գործում ենք 2 սյուն թելով։ Եվ ամրացնում այստեղ։ Բարձրանում ենք 2 օղակ, նույն անցքից գործում ենք 1 փոքր սյուն։ Երկրորդ սյան միջով կրկին գործում ենք 2 փոքր սյուն և երրորդի միջով գործում ենք 2 փոքր սյուն։ Հիմա շարունակում ենք գործելը, գործում ենք 6 հատ փոքր սյուն, 2,
3, 4, 5 եւ 6. Հիմա երկու կիսացյուն թելը մտցնում ենք եւ ամբողջը հավաքում։ 1 եւ 2։ Հիմա գործում ենք 5 թելով սյուն։ 1 2 3 4 եւ 5։ Մինչև հասնում ենք այս անկյան 6 շղթաներին, 6 սյանը։ 2 3 4 5 6։ Հիմա այս 6 սյան միջով ամեն մի անցքից գործում ենք երկուական սյուն։ Մեկ, երկու, նույն անցքից, 6-ը պետք է դարձնենք 12 սյուն։ Երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, տասնմեկ, տասերկու։ Հիմա շարունակում եք գործել 5 թելով սյուն, 2, 3, 4 և 5։ 5 թելով սյուն, հիմա 2 կիսացյուն սա 2։ Գործում ենք 6 փոքր սյուն։ 1 2 3 4 5 եւ 6։ Մեկրոպե, թելը խճճվել է։ Հա, շարունակում ենք։ Ուրեմն գործեցինք 5 թելով սյուն, 2 կիսած սյուն եւ 6 հատ 2 4, 6 հատ փոքր սյուն։ Հիմա այստեղ մնացել է 2, քանի որ մենք սկզբում գործել էինք, ուրեմն այստեղ այս անկյունում գործեցինք 1 անցքից 6 հատ սյուն, այս անցքից 5 հատ։ Չենք մոռանում, որ այս անցքից 5 հատ ենք գործել, 6 հատի տեղ չգործեք, արդեն տեսք չի լինի։ Հիմա այս անցքի միջով գործում ենք 2 փոքր սյուն, 1 անցքի միջով։ Հիմա այստեղ 1 2 եւ ամրացնում ենք մեր բարձրացած 2 շղթային։ Արդեն որոշ չափով երևում։ Հիմա բարձրանում ենք 1 2 3 3 օղակ։ Նույն անցքից գործում ենք եւս 1 սյուն, թելով սյուն։ Հաջորդ
սյան միջով կրկին գործում ենք երկու թելով սյուն։ Երորդի միջով 1 2 Ուրեմն այստեղ որտեղ որ գործել ենք ամեն մի նախորդ շարքում որտեղ գործել ենք երկուական փոքր սյուն, հիմա դրանց վրայով ամեն մի օղակի միջով գործում ենք երկուական թելով սյուն։ Կրկին 1 2 Հիմա շարունակում ենք գործել մինչև այստեղ գտնում ենք, այստեղ արդեն սկսել ենք երկուական գործվածքը, այստեղ մեկական է, իսկ այստեղ մեկանցքից երկու հատ, մինչև գործում ենք այս մեկը, այս երկու հատի մինչև մեկը, գործում ենք թելով սյուն։ Բոլոր անցքերից մինչև այստեղ գործեցի, հիմա հաջորդից ամեն անցքից երկուական գործում ենք, 1 2 մինչև հաջորդ կողմից այս երկուական, որ գործել ենք նախորդ շարքում, մինչև այս մյուսը, մեկ, երկու, 1 2 Այսպես գործենք մինչև այստեղ, այստեղ նաև ևս երկուական է, գործում ենք մինչև այս մեկը, այս մյուսը թողնում ենք, ահա մինչև այս երկու սյան առաջին սյունը։ Հիմա շարունակում ենք գործել, արդեն չենք ավելացնում, մեկական շղթայով, մեկական սյուն ենք գործում։ Մինչև հասնում ենք այս երկուական գործվածք, ահա մնացել է վերջին երկու օղակը, գործում ենք ամեն օղակի միջով երկու թելով սյուն, երկուական, 1 2 և 1 և ամրացնում ենք այստեղ, պետք է ստանանք հենց փոքրի ոտիկ։ Հիմա ամբողջը բոլոր օղակների միջով գործում եք առանց թել սյուն, բարձրանում եք 1 2 ամիջապես կողքից գործում եք առանց թել սյուն։ Գործենք մինչև այստեղ և վերադարձ, ամբողջը գործում եք առանց ավելացնելու, առանց պակասեցնելու, հիմա ամրացնում ենք իրար,
Այսպես փոքրիկ տատիկը պատրաստ է։ Ուրեմն համեմատում ենք, ես նոր գործեցի իրիս թելով, իսկ սա գործել էի ակրիլով։ Նայեք տարբերությունը, ինչ կան փոքր է ստացվել։ Հիմա սանտիմետրով կչափեմ, ստացվել է 10 սանտիմ։ 10 սանտիմը դա ինչքան գիտեմ 0-3 ամսականի համար է։ Ահա, մտեք այսօր այսքանը, եթե հավանեցիք լայք, մնացեք մեզ հետ, դեռ շատ տեսականիներ ունեմ, ցույց կտամ ձեզ։ Բա կամ